Մարտի 24-ին փառուղ գյուղ ներխուժած թշնամին շարունակում է իր հայատյաց քաղաքականությունը, այս անգամ պատերազմելով 100-ամյակների պատմություն ունեցող գերեզմանոցների հետ։ Ադրբեջանական լրատվամիջոցները լուսանկարներ և տեսանյութեր են տարածում, որտեղ պարզ երևում է, թե ինչպես են իրենց զինվորականները փառուղ գյուղի հարակից տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս մարդկային մնացորդներ հայտնաբերել։ Ադրբեջանցիները դրանք ներկայացնում են իբր այսպես կոչված Խոջալույի զոհերի և մասսայական թաղումների ապացույցներ, նույնիսկ հասցրել են մտածածին քրեական գործ հարուցել։ Մենք խորհրդակցել ենք նաև տեսանյութի հիման վրա մասնագետների հետ և ունենք հստակ համոզմունք, որ դա նոր թաղումներ չեն, առնվազն 30 տարվա թաղում չէ, որովհետև նախ այդ մնացորդները, նկատի ունեն ոսկորները, իրենք շատ մաքուր են, ասել կուզեն, որ նրանք զուրկ են հյուսվածքներից, որևէ հյուսվածք չի մնացել, որոշ գանգերի վրա իսպար բացակայում են ատամնաշարը, այս երկուսը գալիս է փաստելու, որ սրանք շատ հին թաղումներ են և դրա արդյունքում և հյուսվածքներն են լրիվությամ քայքայվել և ատամները թուլացել ու հանելու պահին թափվել են այդ ատամները։ Մասնագետների համոզմամբ ներկայացվող բոլոր ոսկորները ողորկ են, ինչը հնագիտական առումով նշանակում է, որ դրանք չեն կարող 30 տարվա հնության լինել, այլ դարերի։ Իրենք հայտարել են, որ նաև նախատեսում են էքսգումացիա իրականացնել և այլը, ես կարծում եմ սա քաղաքական քայլ է, բացի մեզ մեղադրելու քաղաքականությունից, նաև ժամանակ շահելու, հնարավորինս երկար այդ տեղանքում մնալու համար։ Նրանք կարող են հանգիստ ասել, պետք է հանձնաժողով ստեղծեն, գան, ոսկորները պետք է ուսումնասիրվի և այլ, իսկ այդ ոսկորները կարող է ամիսներով ուսումնասիրվել։ Ելնելով Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ունեցած Բավար արտեսագրական, աշխարհագրական ու մշակութաբանական տվյալների վերլուծությունից միանշանակ է, որ նշված կադրերը փառուխի կալեն խուտ կոչվող 9-12-րդ դարերով թվագրվող հայկական գերեզմանոցից են։ Բացի այդ, ոչնչացման վտանգի տակ է նաև Քարագլխի տարածքում գտնվող հայկական մշակութային ժառանգությունը։ Այսօր Քարագլխում մենք ունենք Աստվածածին եկեղեցին, որը ճիշտ է 19-րդ դարի եկեղեցու է նմանվում ինքը, բայց հաշվի առնելով պատերում ագուցված տապանաքարերը, խաչքարերը, որոնք օգտագործված են երկրորդական նշանակությամբ, գալիս ենք այն եզրակացության, որ հավանաբար 19-րդ դարում այս եկեղեցին կառուցվել է նախորդի տեղը։ Անպատժելիությունը նոր հանցագործություններ է ծնում։ Արմինե Հայրապետյանի խոսքով այդ հանցագործություններն անպատիժ չթողնելու համար ժամանակին դրան արձագանքել է պետք։ Նախարարությունն առայժմ հավաքում է ադրբեջանցիների հերթական հանցագործության ապացույցները։ Նինա Հայրապետյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։